Ողջույն սիրելիս։ Փառքաստծուն այս մեծ հնարավորության համար, որ մենք ունենք միասին նորից շնորհակալություն հայտնելու Աստծուն։ Խոսքեր կնքից հաղորդաշարի մեջ այսօր մենք կարդալու ենք Հռոմեացի 16-րդ գլխի 3 և 4 համարները։ Ողջունեք Պրիսկիլային և Ակուղասին, Հիսուս Քրիստոսով իմ գործակիցներին, որ իմ կյանքի համար իրենց պարանոցներն առաջարկեցին, որոնցից ոչ միայն ես եմ շնորհակալ, այլ հեթանոսների բոլոր եկեղեցիները։ Այսօր եկեք գանք միակ և կենդանի Աստծո, Սուրբ Աստծո առաջ և շնորհակալություն հայտնենք Աստծուն աշխարի բոլոր միսիոներների համար։ Շնորհակալություն հայտնիր Աստծուն այսօր միսիոներների համար։ Շնորհակալություն հայտնիր գոնե մեկ միսիոների, որ դու ճանաչում ես, որը թողնում է իր ընտանիքը, իր գործը, տրամադրում է իր ժամանակը, որպեսզի գնա և Աստծո առաքելությունը կատարի, բարի լուրը տարածի ուրիշ մշակույթի մեջ, ուրիշ ժողովրդի մեջ։ Եկեք շնորհակալություն հայտնենք Աստծուն և օրհնենք Հիսուսի անունով բոլոր միսիոներներին, որոնք իրենց կյանքը վտանգի տակ կդնեն, երբեմն էլ կգնան և չեն վերադառնան, անգամ իրենց կյանքը գտան հանուն Քրիստոսի գործը կատարելու, հանուն ավետարանի։ Գոնե մեկ միսիոներական ընտանիքի շնորհակալություն հայտնիր այսօր, հատուկ շնորհակալություն և օրհնիր Հիսուսի անունով այդ ընտանիքը։ Ասա, շնորհակալ ենք այն մեծ գործի համար, որ դուք անում եք Աստծո և իր թագավորության համար։ Այսօր եկեք ծունկ ծրենք և օրհնենք բոլոր միսիոներներին, աղոթենք և խնդրենք Աստծուն, որպեսզի նա օրհնի բոլոր միսիաները ամբողջ աշխարում, բոլոր միսիոներներին, բոլոր նրանց, ովքեր Աստծո հրաշալի դաշտում ծառայում են, առանց հետ նայելու, առաջ գնալու և հոգիներ շահելու Քրիստոսի համար։ Ով Աստված, օրհնե բոլոր քո հավատարիմ ծառաները, բոլոր քո միսիոներները, Հիսուսի անունով, ամեն։